Well, tune. Unisi, tasna. Yerekoyan, utink sana pakos. Ուրեմն այսօր առավոտը 11:30-ից ես ես նույն տեղից սկսեցի նկարել ու ասեցի, որ 11:30-ը հունիսի 10-ը գնում ենք դեպի Դիլիջան։ Հիմա որ նոր նայում եի այդ բոլոր նկարածս չի ստացվել, դրա համար այսքան մասը նորից եմ նկարում, իսկ հետո արդեն ընդեղ կտենանք ստացվել է։ Մեկ էլ Դիլիջանի թունելի մոտ մտնել դու զգալը չի ստացվել, մի խոսքով ներող կլնեք, հիմա միացնում եմ Դիլիջան գնալու նկարահանումը, այսքանն էի ուզում ասի։ Այստեղ ձախով եմ գնում, աջով գնում է Աչով Աբովյան գնում, չայ կամ բանը։ Ես ինչ է որ նկարում, Շանգրիլան, հա։ Ես Շանգրիլա է կոչվում, խաղատուն են սարքեր, մեհատ։ Ես ամայք։ Ես էլ Երևանի քարն է, ես էլ Արցիղը, Ռասայի վրայի։ Սարը ինչ նման է Արարատին։ Իսկ ետ բանդ է ու։ Ես էլ ձգրենք։ Այնի դոմի կստե չեր։ Ես էլ է չայնի դոմի գորասնենք։ Ես հասանք Չարենցավան եկողնը, այստեղից մտնում ենք։ Դա որ ահագին կանանչ է բնությունը, չի չորացը։ Հաղաքի մոտ էր մի քիչ չոր, բայց ստեղ լավ էր։ Ես էլ Հրազդանն ենք անցնում, ձախից։ Մոտենում ենք Սևանին։
մեծա Սևանը Երևանից։ Սել արդեն մտնելու ենք հեսա Դիլիջանի թունելի։ Ահա, դուսեք ենք, այստեղ էլ գրացա, որ չինական մետաքսա ճանապարհը ստեղով անցել, դեն ցուցանակի վրա հետ էր գրացում, այդ Դիլիջանում մարախուղ է։ Երկե թունելը որ կա շատ ավելի քիչ է դարը բավարոտները։ Մտանք Դիլիջան։ Ավտոկայանը հիմա մենք գնում ենք դեպի Հաղարդին այս ուղությամբ, այսինքն մնացել դեպի Իջևան։ Լիշնային կողմը մենք էլ ինչ-որ տեղից ձախ պետի գնանք, Հաղարդին է, այս աղացով դեղում, դա, չէ, սպարս Լիշնային։
ձլիճ աստեղով են։